Արծաթ, լատիներեն argentum, քիմիական տարր է, ազնիվ մետաղ, որը բնության մեջ հանդիպում է ինչպես բնածին վիճակում, այնպես էլ միացությունների ձևով։ Մանրէասպան հատկությունների շնորհիվ արծաթն օգտագործվում է բժշկության մեջ։ Թանկարժեք մետաղների եւ քարերի համադրությամբ արծաթից պատրաստում են ապարանջաններ, մատանիներ, ականջողեր, մանյակներ, գոտիներ, սեղանի եւ եկեղեցական սպասք։ Եգիպտոսում պեղվել են ավելի քան 6000 տարվա հնություն ունեցող արծաթե զարդեր։ Հայաստանում արծաթագործությունը զարգացած է եղել հին ժամանակներից։ Արծաթից պատրաստված գեղարվեստական առարկաներ են գտնվել Էրեբունիում, Երզնկայում, Արտաշատում։ Ես Հարությունյան Արմինեն եմ, արծաթագործ, ապրում եմ եւ աշխատում եմ Երևանում։ Այսօր ես կպատմեմ ձեզ արծաթագործության արհեստի մասին, չնայած դա այդքան էլ արհեստ չի։ Որոշ դեպքերում արդեն վերածվում է արվեստի։ Հայ ժողովրդի կիրառական արվեստում արծաթագործությունը միշտ ունեցել է իր առանձնահատուկ տեղը։ Հայկական լեռնաշխարհը ընդհանրապես հարուստ է մետաղներով, մետաղահանքերով եւ այդ պատճառով դարեր շարունակ մարդիկ տեղյակ են եղել մետաղներից եւ դրանց մշակման տեխնոլոգիաներից։ Հայաստանը եղել է եւ կա արծաթագործության արհեստի ամենագլխավոր կենտրոններից մեկը։ Մենք ունենք շատ նշանավոր վարպետներ, որոնք ունեն իրենց աշխատանքի ոճը, իրենց զարդերի տեսակը մշակված, որը որ փոխանցվել է սերնդե սերունդ։ Հիմա ես կպատմեմ ձեզ, թե ինչ գործիքներ են անհրաժեշտ արծաթից զարդ պատրաստելու համար։ Միանգամից ուզում եմ զգուշացնեմ, որ ամենակարևոր գործիքը, որ մեզ անհրաժեշտ է, դա ոսկերչական սեղանն է, որը մեր պայմաններում չէինք կարող ունենալ այս պահին։ Դրա համար ես կպատմեմ մնացած գործիքների մասին։ Նաև ուզում եմ ասեմ, որ գործիքները բավականին շատ են, այդ պատճառով հասկանալի է, որ դրանք միանգամից ձեռք բերել հնարավոր չի, ու մենք կաշխատենք ուրիշ ոճով։ Հիմա ես ձեզ կպատմեմ եւ նաեւ վեբինարների ժամանակ կպատմեմ ինչպես են պատրաստվում զարդերը, իսկ դուք կպատրաստեք հետո փոքրիկ մոդելներ։ Դրանք կարող են լինել ձեր ձեռքի տակ եղած նյութերից։ Օրինակ, ստվարաթղթից, մետաղական թելից, ծառի ճյուղերից, ինչ որ դուք հարմար կգտնեք, ոչ մի սահմանափակում չեմ դնում ձեր առջև, աշխատեք ձեր ուզած նյութերով։ Կարևորը, որ դուք հաճույք ստանաք աշխատանքի process-ից։ Ինչից է սկսվում աշխատանքը։ Իհարկե էսքիզից։ Էսքիզի համար պետք է ունենալ նոթատետր կամ ուղղակի թուղթ եւ մատիտ։ Ահա այստեղ ես ունեմ պատրաստի մետաղական թիթեղներ արծաթից, իրանք տարբեր հաստության են։ Նաեւ կան արծաթից թելեր։ Սա այն հիմնական նյութերն են, որոնցով աշխատում եմ ես ու որոնցով ստեղծվում են զարդեր։ Այ օրինակ այսպիսի զարդեր, ինչպես կան հիմա իմ ձեռքի մատանիներն են։ Արծաթե թիթեղների հետ աշխատելու առաջին գործիքը մետաղի սղոցն է։ Այն ունենում է տարբեր հաստության թելեր, կախված փորագրվող նկարի չափերից։ Հաջորդ գործիքը, որ օգտագործվում է, մետաղի մկրատն է, որով հիմնականում ուղիղ կտորներ են կտրում։ Կան այսպիսի փոքր գործիքներ, ավելի կտրիչը, հարթաշուրթը եւ կլորաշուրթը։ Կլորաշուրթով հասկանալի է, որ ստեղծում են օղակներ, հա, օրինակ թելերից։ Հաջորդը, մենք ունենք այսպիսի գեղեցիկ գործիք, ինքը ինձ ժառանգություն է հասել ուրիշ արծաթագործից, դրա համար ինքը այսպես ծեծված ու օգտագործված տեսք ունի արդեն, սա օգտագործում են մատանիների կլորությունը ստանալու համար։ Այսպիսի գործիք գոյություն ունի նաև թևնոցների համար, թևնոցները կորացնելու։ Արծաթագործի զինանոցում կան նաև մի քանի տեսակի մուրճեր, արծաթը հղկող խարտոցներ, պինցետ։ Իսկ ահա այս գործիքով ստանում են մետաղական թելերը։ Իմ ամենասիրված գործիքներից են շտամպերը։ Շտամպերը ծառայում են արծաթի վրա հետքեր, հետաքրքիր զարդանախշեր ստանալու համար։ Զոդման սեղանի վրա դրված է հատուկ քար, որը չի տաքանում ուժեղ ջերմությունից։ Նաև օգտագործում են այսպիսի ցանց հատուկ մետաղից, որը նույնպես շատ ուժեղ հրակայուն է։ Հաջորդ գործիքը, որը պիտի ներկայացնեմ, դա այսպիսի գործիք է, ինքը ունի տարբեր ծայրեր։ Ծայրերը օգտագործվում են ամենատարբեր աշխատանքներ անելու համար։ Կան ծայրեր, որոնցով ես անցքեր եմ անում արծաթի մեջ։ Կան ծայրեր, որոնցով ես մշակում եմ արծաթը։ Կան ծայրեր, որոնք փայլեցնում են։ Տեսեք, օրինակ այսպիսի շուշաթուղթ է իր վրա փաթաթված, սա էլ վերջնական փայլեցնելու համար է օրինակ ծառայում։ Հիմա ես ցույց կտամ այս շատ հետաքրքիր գործիքի աշխատանքը։ Այստեղ մենք ունենք այսենց կիսագունդ ներսնգած հատված եւ ունենք կլոր այսպիսի արծաթի թիթեղից փոքրիկ մասնիկ։ Ինքը դրվում է այսպես կիսագնդի մեջ եւ հետո վերցնում ենք այս մյուս իր կլոր հատվածը եւ ուժեղ հարվածում ենք մուրճով։ Հիմա ես չեմ հարվածի, որովհետեւ այս սեղանը կարողա չդիմանա։ Դրանից հետո ինքը պետքա դառնա կիսագունդ։
Այս նույն գործողությունը կարելի է կատարել այս մի կիսակլորի մեջ։ Ինքը ունի նույնպես իր մյուս հատվածը, սա է։ Այսպես էլի դրվում է ինչ-որ մի բան իր մեջ, ուժեղ հարվածում են եւ դարձնում են իրան կիսակլոր։ Իրականում կա նաեւ ուրիշ աշխատանքի ձև, որի մասին ես ուզում եմ պատմեմ, չնայած ես դա չեմ օգտագործում, քանի որ ես մետաղագործ վարպետ եմ հենց, բայց դա էլ գոյություն ունի ու հայկական վարպետները շատ մեծ հաջողությամբ դա օգտագործում են։ Խոսքը գնում է ոսկերչական մոմի մասին։ Ոսկերչական մոմը ունի այսպիսի տեսք, օրինակ, կա նաև թելեր ոսկերչական մոմից։ Իրանից փորագրում են տարբեր զարդեր, ինչպես որ քարի հետ աշխատող վարպետներն են փորագրում քարից, այդ նույն ձևով ոսկերչական վարպետներն են փորագրում, իհարկե սա շատ փափուկ է ավելի եւ պահանջում է շատ քիչ գործիքներ։ Այս դրա հետ կարող եք աշխատեք։ Եթե ձեր քաղաքում կա ոսկերչական խանութ, կարծում եմ սա հեշտ կլինի ձեռք բերել։ Եթե ինչ-որ մեկը սեր ունի քանդակագործության հետ, կարող եք փորձեք ձեր ուժերը։ Ես այստեղ փորձել եմ ուղղակի ստանամ այսպիսի մատանիներ։ Օրինակ։ Սրանք հետագայում ձուլվում են արծաթից։ Արծաթից ձուլելուց հետո կարելի է ստանալ ֆորմա, դա խոսքը գնում է մի քիչ ավելի մասսայական արտադրության մասին։ Ռեզինից ստանում են այսպիսի ֆորմաներ, որոնց մեջ նույնպես լցվում է մոմը, եւ հետագայում սա պատրաստվում է արծաթից։ Զոդելու համար ամենակարևորը ինչն է մեզ անհրաժեշտ։ Սա լուծույթ է, որը ես ստանում եմ բորաթթվով։ Բորաթթուն անհրաժեշտ է նրա համար, որ մեր արծաթից լեհիմը հանգիստ հոսի զոդվելու ընթացքում։ Սա կոչվում է լեհիմ։ Սա պատրաստվում է արծաթից, որին խառնված է ուրիշ մետաղ, դյուրահալ մետաղ։ Սովորաբար դա լինում է բրինզը կամ լատունյա։ Տեսեք, ինքը նույնիսկ գույնով է տարբերվում, ինքը ավելի դեղին է։ Դրանից զգում ենք, որ իրան ուրիշ մետաղ է խառնված։ Մետաղագործական մկրատով կկտրենք փոքրիկ կտորներ մեր լեհիմից։ Սա մեր զոդելու այրիչն է։ Հիմա ես մի փոքր բորաթթվով խառնած ջրից կքսեմ մեր արծաթի կտորի վրա, այսպես։ Իհարկե այս բոլոր գործողությունները իրականում կատարվում են դիմակով։ Տեսեք, ես տաքացնում եմ կտորը, մինչև որ ջուրը ամբողջությամբ գոլորշիանա, եւ հետո տեղադրում եմ, մենք տեսնում ենք, որ բորաթթուն մնաց մեր կտորի վրա։ Այսենց մի քանի կտոր լեհիմ։ Եվ վրայից տեղադրում եմ մեր մյուս կտորը, որը պետքա զոդվի տակի կտորին։ Իմաստը ինչու՞մ է։ Մենք տաքացնում ենք երկու կտորներն էլ այնքան, մինչև իրանք շիկանան, իսկ այս տակի լեհիմը հալվելու է ու միացնելու է երկու կտորները իրար։ Ես արդեն տեսնում եմ, որ լեհիմը հալվեց եւ ամրացրեց երկու կտորները իրար։ Հիմա մենք կսպասենք, մինչև ինքը մի քիչ սառի, որ տեսնենք, կամ ես հեսա կսառացնեմ իրան։ Արհեստական։ Հիմա մենք մանրամասն չենք կարող տեսնենք, որովհետև իր վրա կրակից եկած սևությունն է անցել, բորաթթվի հետքերն են իր վրա մնացել։ Այս ամեն ինչից ազատվելու համար իրեն գցում ենք հատուկ լուծույթի մեջ, լուծույթը մի բարդ բան չի ներկայացնում իրանից, ընդամենը լիմոնաթթվով պատրաստված ջուրը։ Եռացնելուց հետո արդեն կտեսնենք ինչ ստացվեց։ Մաքրելուց հետո արդեն դետալը մշակում ենք մեր նախընտրած ձևով։ Կարող ենք որոշ մասեր խարտել, փայլեցնել, սևացնել եւ այլն։ Սրանք արդեն սևադարած են եւ մաքրված են, փայլեցված են։ Սրանց մնում է միայն քարերը տեղադրելու process-ը։ Ահա քարերն են իրա։ Մինչև քարերը տեղադրելը զարդը ունենում է սովորաբար բավականին անշուք տխուր տեսք, բայց քարերը տեղադրելուց միանգամից փոխվում է։ Քարերի տեղադրման համար գոյություն ունեն առանձին վարպետներ։ Բայց իմ պարագայում ես չեմ սիրում քարերի ամրացման մյուս եղանակները, ես սիրում եմ միայն այս կաբաշոն են կոչվում այս քարերը, որոնք որ հետևից տափակ են, որոնք որ մշակված չեն։ Այս գործիքը ես օգտագործում եմ քարերը ամրացնելու համար։ Հիմա ես ցույց կտամ ինչպես է դա արվում։ Այսպես քարը տեղադրվեց իր տեղում, կարելի է մի փոքր սոսին քսել տակը, բավականին ավելի մեծ ամրություն ստանալու համար, եւ հետո այս ծայրերը, այս գործիքով սեղմվում են ներս։ Այսպես։ Բոլոր կողմերից հավասար ամրացնում ենք, դրանից հետո ինքը էլ դուրս չի ընկնելու։
Արծաթագործությունը ամենագեղեցիկ ու ամենահմայիչ մասնագիտություններից մեկն է։ Եթե դուք երբևէ երազել եք ձեզ փորձեք այդ մասնագիտության մեջ, հիմա ճիշտ ժամանակն է, սկսեք, գնեք մի քանի գործիք, բայց եթե ոչ, մի վհատվեք։ Ինչպես ես արդեն ասեցի, կարող եք վերցնել ձեր ձեռքի տակ եղած գործիքները, ես վստահ եմ, որ շատերի տանը նույնիսկ այսպիսի գործիքներ կարող է եւ լինեն։ Վերցնում եք նյութեր, որոնք որ կցանկանաք եւ աշխատում եք դրանցով։ Ցանկանում եմ բոլորին հաջողություն, կհանդիպենք սեպտեմբերին կայանալիք առցանց դասերի ժամանակ։ Համահայկական մանկապատանեկան նկարչական ամենամյա մրցույթ փառատոնը 2021 թվականին անցկացվում է Հայոց պետականություն ինքնաճանաչում խորագրով։ Այն նվիրված է մեր պետականության անցյալին ու ներկային, դրանց իմաստավորմանն ու գնահատմանը, ապագայի մեր տեսլականին։ Այս տարի փոխվել է մրցույթ փառատոնի ընթացակարգը, այն կիրականացվի առցանց ցուցադրության, վարպետության դասերի, սեմինարների եւ հարց ու պատասխանի ձևաչափով։ Համահայկական մանկապատանեկան նկարչական ամենամյա մրցույթ փառատոնի նպատակը Հայաստանում եւ Սփյուռքում բնակվող հայ երեխաների գեղագիտական կրթությունը զարգացնելն ու արվեստի նկատմամբ հետաքրքրությունը մեծացնելն է։ Մասնակցել կարող են 6-ից 18 տարեկան արվեստասեր եւ ստեղծագործական շնորհք ունեցող հայ մանուկներ եւ պատանիներ ամբողջ աշխարհից։ Առցանց դասընթացներին եւ մրցույթին մասնակցելու հայտերն ընդունվում են մինչեւ 2021 թվականի սեպտեմբերի 15-ը։ Համահայկական մանկապատանեկան նկարչական ամենամյա մրցույթ փառատոնի ընթացակարգի եւ մասնակցության պայմանների մանրամասներին կարող եք ծանոթանալ Գեղագիտության ազգային կենտրոնի կայքէջից, Facebook-ի եւ Instagram-ի պաշտոնական էջերից։